Ես ուր Սևանի հատակի մաքրում, հա։ Բոլորը չեն։ Ես այդ կլորները չեմ վազում, այդ կլորները քայլերով եմ փռում։ Լեո, ի՞նչ պրոբլեմ ունես։ Նորմալ է ամեն ինչ։ Արամ 4-ը տես հացնում։ Բա գրպաներդ կա։ Ուդը չես հակե։ Ամայա վերջացա։ Մտի որ չշոքես ջուրը։ Քայքս ի՞նչ ես անում։ Էրուքս ինքի հավա։ Խանգարում եմ։ Ինձ նկարել։ Կար ինչ ես անում, կար։ Ինչ եմ անում, հա, ավակում եմ, որ սկեմ։ Նորմալ է սա։ Հա։ Լավ։ Stands on golden sands and watches the ships that go sailing somewhere beyond the sea. She's there watching for me. If I could fly like birds on high, then straight to her arms. Just as before, happy we'll be there.